Ուզում եք էլ ժողովրդական Բարաթիվ արգելի հետևորդներ, այս րոպեներին կանայք խաղաղ անհնազանդության ակցիան իրականացնում, փակել են Տերյան Մոսկովյան խաչմերուկը։ Հիշեցնենք, որ 3 համազգային հանրահավաքի ժամանակ Տավուշահանուն հայրենիքի փրկության շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը կոչ արեց, որպեսզի փակեն ճանապարհները ոչ միայն մայրաքաղաքում, այլև ամբողջ մարզերում։ Տերյան Մոսկովյանը փաստացի փակ է այս պահին։ Տիկին Վարդանյան, ես կխնդրեմ նշեք, թե նախ որքանով է սա ձեզ համար կարևոր, ինչու եք դուք այստեղ և այսպիսով նման անհնազանդության ակցիաներով ինչ խնդիր է լուծվում ըստ էության։ Յուրաքանչյուրի համար հասկանալի է, որ սա իրականում ստի և կեղծիքի դեմ պայքար է և պայքար է հանում պատվի և արժանապատվության։ Այստեղ հավաքվել են մարդիկ, ովքեր ուզում են պատվով ապրել իրենց հայրենիքում, ովքեր համաձայն չեն ամեն օր մեր հայրենիքից կտոր-կտոր ադրբեջանցիներին նվիրելու քաղաքականության հետ։ Այսպիսի ակցիաները մարդկանց նաև զգոնության կոչ անելու համար են։ Ներողություն եմ խնդրում, մի փոքր կսպասեմ։ Ես ներողություն եմ խնդրում մեր բոլորի անունից, բայց սա էլ շատ ավելի կարևոր է։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ այս պահին կանայք խաղաղ անհնազանդության ակցիան իրականացնում, Մոսկովյան Տերյան խաչմերուկն են փակել, նրանք այսպիսով իրենց անհաշտություն են հայտնում Փաշինյանի քաղաքականությանը։
ակցիայի մասնակիցները պետք է իրենց անհնազանդությունը հայտնեն Փաշինյանի քաղաքականությանը։ Որն է, ինչպիսի որակում կտակ այդ քաղաքականությանը, որին մեծ հաշվով դուք դեմ եք։ Ինչ որակում կարող եմ տալ այդ քաղաքականությանը, երբ որ 6 տարի շարունակ ապրում ենք փաստացի թուրքահպատակների իշխանության ներքո եւ ամեն րոպե, ամեն վայրկյան բոլորս մեր հնարավորությունների չափով պայքարում ենք դրա դեմ եւ պայքարելու ենք մինչեւ վերջ։ Մինչեւ նրա հրաժարականը։ Անպայման։ Հա Պուտինի հետ դուք բանակի տարիքում չեք մի անհանգստացել։ Որ դա առանց դեր տեղ չեք ունենա դրա ցանկիստը։ Անգիր արած թեզերը։ Կան նայքը ովքեր որ անհնազանդության ակցիան իրականացնում։ Ой, մենք տեսանք նաև որ այստեղ քաղաքը մաքուր պահող կանացից մեկը ելս դիացավ։ Քաղաքը մաքուր պահող կանանցից մեկը իր գործընկերներին նշում է, որ հայրենիքը ավելի կարևոր է գործից ու կոչ անում իրեն միանալ։ Մի քանի վարկյանով միացավ։ Ինչպես վարկյաներ առաջ վարորդներից մեկը փորձեց մեքենայի տակ գցել ակցիա իրականացնող քաղաքացիներից մեկին։ Համարը ֆիքսեցի, խաղում եմ տալու։ Այն տղայի համարն է ֆիքսի, որտեղ իրանն էլ է խաղում տալու, եթե անցած։ Ապրիլ։